Հայաստանում 2020-ին համավարակի եւ պատերազմի հետևանքով կտրուկ նվազել էին քաղցկեղ եւ արյան հիվանդություններ ունեցող երեխաներին ու մինչեւ 25 տարեկան երիտասարդներին աջակցող Սիթի Օֆ Սմայլ ժպիտների քաղաք հիմնադրամին տրվող նվիրատվությունները։ Միջոցների սպառման եզրին կանգնած հիմնադրամի, սակայն հետո ձեռք է մեկնել Իսպանական Aladina հիմնադրամը, ապահովելով շահառու երեխաների շուրջ 2 ամսվա բուժման ամբողջ գումարը։ Այսպիսով նրանք օգնեցին ոչ միայն կանխել հիմնադրամի պլուզում, այսպես ասած, այլև փոխնեցին փրկել հարյուրավոր հայ երեխաների, որոնք այդ պահին կկանգնեին շատ դժվարին իրավիճակի առջև, որովհետև ինչպես մենք գիտենք, քաղցկեղը շատ ծախսատար բուժում է պահանջում եւ նաեւ հաշվի առնելով մեր երկրում տիրող իրավիճակը, սոցիալ-տնտեսական նկատի ունեմ, ցավոք շատ քիչ ընտանիքներ կարող են իրենց թույլ տալ ամբողջությամբ հոգալ իրենց երեխաների բուժման ծախսերը։ Aladina հիմնադրամը հիմնադրել է կինոռեժիսոր Պակո Արանգոն։ Այն Իսպանիայում գործում է շուրջ 15 տարի աջակցելով քաղցկեղ ունեցող երեխաներին։ Իսպանիայում քաղցկեղ ունեցող երեխաների բուժման հիմնական բեռը թեև պետության վրա է, սակայն հիմնադրամը տրամադրում է այլ տեսակի աջակցություն։ Միջոցառումներ է կազմակերպում, խաղասենյակներ նորոգում, տրամադրում հոգեբանական աջակցություն եւ այլն։ Ակնկալվում է, որ Aladina հիմնադրամի հետ համագործակցությունը շարունակական կլինի։ It was a moment where we were in a position where we could help. Դա այն պահն էր, երբ մենք կարող էինք օգնել։ Ուրախ ենք աջակցել դժվարին իրավիճակում գտնվող երկրների քաղցկեղով հիվանդ երեխաներին։ Այս պարագայում խնդիրը պատերազմն էր։ Դուք նաև ունեք համապատասխան ծրագիր, որին արժե աջակցել։ Հիմնադրամի ղեկավարը նշեց. Հասկացել եմ, որ եւ համավարակը, եւ պատերազմը լուրջ մարտահրավերներ են Հայաստանի համար, որոնք էլ աջակցելու հիմնական պատճառ են դարձել։ We really hope to be able to continue help. Մենք իսկապես հույս ունենք, որ կարող ենք շարունակել օգնել։ Մեր համագործակցությունը սովորաբար տևում է 2-ից 3 տարի։ Այնուհետև մենք փորձում ենք աջակցություն ցուցաբերել այլ կազմակերպությունների, բայց մենք միշտ ասում ենք, որ սիրում ենք երկարաժամկետ գործակցություն։ Այսպիսով հանդիպելուց հետո մենք հասկացանք, թե ինչ կարիքներ կան եւ ինչ պետք է տեղի ունենա, որպեսզի իսկապես լավ համագործակցություն ստեղծվի ապագա նախագծերի մշակման համար։ Այս պահին ես չեմ կարող ձեզ հստակ ասել, թե ինչպիսին կլինի առաջիկա համագործակցությունը, բայց ապագայում կիմանանք, թե որոնք են լինելու մեր աշխատանքը անկի հաջորդ քայլերը. To know a little more of what the next steps for our relationship will be. City of Smile կամ ժպիտների քաղաք բարեգործական հիմնադրամը ստեղծվել է քաղցկեղ եւ արյան հիվանդություններ ունեցող մարդկանց աջակցելու համար։ Հիմնադրամի առաքելությունն է լինել նրանց եւ նրանց ընտանիքների կողքին, օգնել արժանապատվորեն անցնել քաղցկեղի հաղթահարման դժվարին ճանապարհը։ Of Spain is. Oh no. I told you, silly me. Okay, now you have to tell me one. The capital of France is Paris. Oh, good job. You know. Հիմնադրամը 2022 թվականին ունեցել է 142 նոր շահառու, 89-ը ավարտել է բուժումը, 265-ը ստացել աջակցություն։ Ընդհանուր առմամբ ունեն գրանցված 609 շահառու։ Կայնե Տերտերյան, Հովանես Մկրչյան, Armenpress.